Մեր առաջնյուրն է Երկիջ, կոլեգա, հաղորդավար Միկան։ Եվ ամենակարևորը ընկեր։ Ադիկ ես եմ։ Նորից եմ ուզում ասել, որ Puzzle-ի ողջ անձնակազմը քեզ հետ է։ Դուք ես Քրիսերինն եք։ Ա, ձայներով չեք հոգնում։ Ա, դուք էլ սրանցն եք։ Քչումու եք լոնիցը։ Բլից։ Ինչպեսի պետք է լինի իսկական ընկերը։ Հավատարիմ։ Միկա! Բայ, Միկա։